Ես ճամփորդության եկել եմ բուսաբանական այգի։ Ու ճամփորդելով բուսաբանական այգիով մենք ոչ միայն լիքը սկյուռիկներ հանդիպեցինք անհամեմատ ավելի շատ, քան անցած տարի, այլ նաև հասկացանք, որ այստեղ բավականին փոփոխություններ են տեղի ունեցել դեպի դրական կողմը։ Ես նկատեցի, որ նոր այգի են սա։ Այո, էլ ավելի է գեղեցկացել, չէ՞, Էրիկ ջան։ Օրինակ, այս բաները չկային, հիմա կան, չէ՞։ Ես գնացի մի քիչ մարմնամարզությունում։ Հա, մարմնամարզության տես ինչ մեծ բան են սարքել, Էրիկ ջան։ Կարաս գնաս մարզվես։ Կեցես։ Մամա, նայ ոնց եմ անում։ Էս էլ ա նոր, էս միջատների հյուրանոցը։ Էս տան անունը ոնց ա։ Շալաշ։ Տեսնես, էս ով ա սարքել։ Այո, այո։ Վերջին ճամփորդությունում ես կհավաքեմ կոններ ու ես տունը կտանեմ ու ես կոններից բան կհավաքեմ։